Կարճատև դաթարից հետո վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, բաց սենյակը բացել է իր դռները բոլորիդ առջև եւ այսօրվանից յուրաքանչյուր աշխատանքային օր միացեք Ֆորտունա մարզայինին եւ յուրաքանչյուր առավոտ ձեր սիրելի դեմքերը ձեզ կասեն բարի լույս եւ բարի առավոտ։ Բարի լույս եւ բարի առավոտ։ Այո։ Եվս մեկ անգամ ես էլ միանամ իմ գործընկերուհու այդ ջերմ խոսքերին, իրոք մենք էլ ձեզ էինք կարոտել, երևի դուք էլ մեզ էիք կարոտել, եւ իրոք տևական դաթարից հետո նորից տաղավարում ենք եւ ասում ենք բարի լույս։ Եվ այսօր հատկանշական է, որ հենց այսօրն ենք սկսում, որովհետեւ կարող ենք հենց ամսի 1-ից սկսել, բայց ինչու հենց այսօրը, որովհետեւ այսօրը, այո, այսօրը հաղթանակի տոն է, սիրելի հարուստադիտողներ, նախ շնորհավոր ենք ձեզ եւ մեզ բոլորիս մեր հայ ժողովրդին հաղթանակի տոների կապակցությամբ։ Մայիսը հաղթանակների ու տոների ամիս է, իսկ մայիսի 9-ը մեզ համար կրկնակի հաղթանակի տոն է, քանի որ մենք նշում ենք հայրենական մեծ պատերազմի ավարտը եւ Շուշիի ազատագրման օրը։ Հայրենական մեծ պատերազմի ընթացքում հայ ժողովուրդն իր ուժերի ներածին չափով օգնել է եւ շատ մեծ տեղ է զբաղեցնում մեր օգնությունը հենց այդ պատերազմում։ Այո, շատերս ենք տեսնում հենց հիմա էլ մեր կողքին ապրող մերօրյա հերոսներին, այն մարդկանց, ովքեր մոտավորապես արդեն շատ ոչ երկար անցյալում ունեցան հաղթանակ եւ այսօր մենք հենց շրջապատված ենք այդ հերոսներով եւ նրանց գենն է, նրանց արյան կանչն է, որ այսօր նաեւ մեր այսօրվա զինվորները հպարտորեն, այսպես վստահորեն իրականացնում են իրենց դրված մարտական առաջադրանքները եւ վստահորեն պահում են մեր Հայաստանի, մեր Լեռնային Ղարաբաղի եւ այսպես լիարժեք մեր հայկական հողերն ու մեր սահմանները անառիկ են պահում եւ ես մեկ անգամ մենք շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր հենց հիմա սահմանում են, որովհետեւ հենց նրանք այսօր ավելի շատ են զգում այդ շնորհավորանքների կարիքը եւ իհարկե նաեւ շնորհավորում ենք բոլորիս մեզ հայ ազգիս այս գեղեցիկ տոնը նշելու իրավունքը ունենալու համար եւ իհարկե նաեւ պետք է ինձ թվում է ուշադրության կենտրոնում պահենք բոլոր այն մարդկանց, պապիկներին, իհարկե նաեւ մեր հարազատներին, ովքեր իրոք մասնակցել են, ովքեր ունեն կարիքը եւ շնորհավորվելու եւ Եվս մեկ անգամ ասում ենք շնորհավոր։ Այո, ասում ենք շնորհավոր եւ շնորհակալ ենք ձեզ, մեր շատ սիրելիներ, որ ժամանակին պայքարել եք մեզ համար եւ այժմ մենք ունենք անկախ ազատ Հայաստան եւ մեր Լեռնային Ղարաբաղը նույնպես ազատ է եւ կայուն է։ Շնորհավորում ենք, իսկ այժմ երաժշտական դաթար։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք բարի լույս եւ եւս մեկ անգամ բոլոր նրանք, ովքեր ինձ նոր միացան մեզ, ասում ենք շնորհավոր մայիսի 9-ի հետ կապված մեր հաղթանակած այսպես բանակին, առաջին հերթին եւ իհարկե մեր հայ ժողովրդին, հայնական մեծ պատերազմում հաղթանակի եւ իհարկե նաեւ Շուշիի ազատագրման կապակցությամբ եւս մեկ անգամ շնորհավոր։ Այո, շնորհավորում եմ ես եւս սիրելի հեռուստադիտողներ, այս բաժնում թերևս ձեզ կներկայացնենք հայնական մեծ պատերազմի հետ կապված թեմաներ եւ հատկապես թե ինչու է ստացել այդ անվանումը հայրենական մեծ պատերազմ։ Եվ այսպես, հայրենական մեծ պատերազմը 1941-ից 45 թվականներին է ընթացել, ինչպես բոլորս գիտենք, եւ դա այն պատերազմն էր, երբ խորհրդային միությունը պատերազմում էր նացիստական Գերմանիա եւ նրա դաշնակիցների դեմ, որը եղել է երկրորդ համաշխարհային պատերազմի մի մասը, իսկ նացիստական Գերմանիայի համախոհների կազմում էին Իտալիան, Հունգարիան, Ռումինիան, Ֆինլանդիան, 45 թվականից նաեւ Ճապոնիան։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այս պատերազմ մում հաղթեցինք, հայերն իրեն ունեցան իրենց ուրույն ներգործությունը այդ հաղթանակին մեջ, իսկ դրա մասին թերևս մի փոքր ուշ կներկայացնենք, հա, հենց հայերը ինչ ներգործություն ունեցան։ Եվ հայրենական մեծ պատերազմը, այսպես անվանումը, սկսվեց ավելի շատ գործածվել ԽՍՀՄ-ում Ստալինի այսպես ուղերձը ռադիոյի եթերից առաջին անգամ, երբ որ նա հնչեցրեց իր ուղերձը շնորհավորանքը իր ժողովրդին, եւ հենց այնտեղ էլ առաջին անգամ կարելի է ասել հենց Ստալինը օգտագործեց հայրենական մեծ պատերազմը անվանումը, որը 1941 թվականի հուլիսի 3-ին էր։ Ուղերձում մեծ եւ հայրենական բարերը գործածվում էին առանձին, իսկ հետագայում մենք արդեն հիմնականում երևի ավելի շատ օգտագործում ենք մեծ այսպես պատերազմ կամ հայրենական մեծ պատերազմ։ Եվ 1914-ից 15 թվականներին մեծ հայրենական պատերազմ անվանումը երբեմն կիրառվում էր առաջին համաշխարհային պատերազմին վերաբերող պաշտոնական այսպես հրապարակներում, իսկ առաջին անգամ բարակապակցությունը նորից էլի օգտագործվեց ԽՍՀՄ-ի ժամանակ, երբ Գերմանիայի հետ պատերազմին այսպես տարված ժամանակ, երբ որ Պրավդա այսպես շափաթաթերներ ամեն անգամ լույս տեսնում, եւ ժողովուրդը հիմնականում դա ավելի շատ նկարագրում էր, որ դա
ակտիլի էշի է, այսպես լոզունգ է, որը օգտագործում է հենց թերթը իր համար, բայց 1941 թվականի հունիսի 23-ի եւ 24-րդ հոդվածների սկզբում ժողովրդական, այսպես պատերազմ անվանում է եւ հայրենական մեծ պատերազմ դերմինը արդեն սկսվեց օգտագործվել եւ ավելի մեծամասշտաբ այսպես տեսք ունեցավ, որը մինչեւ հիմա էլ օգտագործվում է։ Եվ այդ տերմինի, հայրենական մեծ պատերազմ տերմինի ամրագրումը, սիրելի հեռուստադիտողներ, տեղի ունեցել 1942 թվականի մայիսի 20-ին ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահության հրամանագրով սահմանված հայրենական պատերազմի զինվորական ուխտով։ Եվ այսպես հարգելիներս, ԽՍՀՄ կազմում չգտնվող երկրներում, որտեղ որ ռուսերեն չի համարվում որպես շատ օգտագործվող լեզու, այդ տերմինը շփման համար չի հանդիսանում, այսինքն նրանք հայրենական մեծ պատերազմ որպես այդպիսի տերմին չունեն։ Անգլալեզու երկրներում կիրառվում է հետևյալ տերմինը՝ երկրորդ համաշխարհային պատերազմի արևելյան ճակատ, իսկ գերմանական երկրներում օգտագործվում է հետևյալ տերմինը՝ գերմանա-խորհրդային պատերազմ, ռուսական արշավ, արևելյան արշավ։ Այսինքն տվյալ երկրներում հայրենական մեծ պատերազմ տերմինը որպես այդպիսի գոյություն չունի։ Իսկ վերջին ժամանակներում հիմնականում ռուսական, այսպես զանգվածային լրատվամիջոցները, մի խոսքով թերթերը ավելի շատ հիմնականում օգտագործում են մեծ պատերազմ առակապակցությունը, որը այնքան էլ կոռեկտ չէ, բայց դա պարզապես երևի հիշեցնում է հենց մեծ պատերազմի մեծություն, այսպես չափը, բայց իհարկե պատմաբանները նշում են, որ դա այդքան էլ կոռեկտ չէ, պարզապես գեղեցիկ է հնչում երևի։ Եվ 1910-ական այսպես թվերին, վերջերին այդ տերմինը գործածվում էր առաջին համաշխարհային պատերազմի վերաբերյալ, իսկ հանդիպում էին անվանումներ նաև հետևյալ տեսքով, օրինակ խորհրդանացիստական պատերազմ, իսկ Թուրքմենստանում մեծ հայրենական, այսպես մեծ պատերազմը արգելված էր արտաբերել, երևի ինձ թվում է մինչև հիմա էլ պարզապես հիմա դեմոկրատական այսպես երկրում ենք ապրում և թույլատրում են օգտագործել, բայց այդքան էլ հարկի չէ, և այն ժամանակ օգտագործում էին հիմնականում 1941-45 թվականների պատերազմ անվանումով, պարզապես այսպես ակնարկով։ Այո, այսքանը թերևս հարգելի հեռուստադիտողներ, հայրենական մեծ պատերազմ անվանման մասին, այժմ պետք է լսենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնանք տաղավար, այնպես որ մնացեք ֆորտունամարզայինի հետ։ Լսացինք գեղեցիկ երաժշտական կատարումը և վերադարձանք տաղավար բացսենյակից, ձեզ ասում են բարի լույս և բարի առավոտ, շնորհակալություն, որ ընտրել եք հենց մեր մարզայինը, հիշեցնենք, որ եթե դուք չեք կարողանում դիտել մեր եթերը հենց Ֆորտունա մարզայինի եթերում, ապա YouTube-յան մեր էջում տեղադրվում է, դուք կարող եք այնուհետև գրել ուղղակի բացսենյակ կամ իսամսաթիվ և մեր եթերները իսկույն կգան ձեզ մոտ։ Եվ ինչպես արդեն իմ գործընկերին խոստացել էր, հարգելի բարեկամներ, այս էջում էլ մենք կներկայացնենք, թե մեծ հայրենական մեծ պատերազմի ժամանակ հայերի դերն ու նշանակությունը ինչքան կարևոր էր եւ ինչ սխրանքներ են գործել։ Եվ 1941 թվականից մինչեւ 45 թվականը մայիսը հայ ժողովուրդը իհարկե իր մեծ ներդրումն ունեցավ հայրենական մեծ պատերազմում, եւ հատկանշական է նաեւ նշել Հայաստանում այսպես կազմավորված դիվիզիաների մասին, որոնք թիվը հիմնականում 6-ն էին, 6 մեծ դիվիզիաներ էին կառուցվել, եւ առաջինը, որը նաեւ մասնակցեց մինչեւ այսպես հասավ Բեռլին եւ մասնակցեց նաեւ Բեռլինի այսպես գրավմանը, դա 89-րդ հրաձգային դիվիզիան էր, լեգենդար Թամանյանի այսպես գլխավորությամբ, որի անունը նաեւ հիշատակվում է նաեւ Թամանյան դիվիզիայով, եւ 1942 թվականի օգոստոսին ռազմաճակատում այսպես 1200 այսպես մարտիկներից կազմված դիվիզիան մոտավորապես 3700 կիլոմետր գնալով մասնակցել է նաև Բեռլինի գրավմանը եւ ունեցել է իր այսպես ուրույն տեսքը եւ դերը հայրենական մեծ պատերազմի ժամանակ, որովհետեւ կար մի ժամանակ, հենց պատերազմի ժամանակ շրջանում, որ հենց 89-րդ դիվիզիան եղել է այսպես լեգենդար եւ հիմնականում մարտիկներին այսպես մարմնավորման այսպես կերպար ցույց տալու համար հենց հատկանշական է նշել են հենց 89-րդ դիվիզիան, նրանց մարտական ուղին եւ ոգեավորել են իրենց մարտիկներին, որ տեսեք ինչ է անում այսպես Թամանյան դիվիզիան եւ ինչպես պետք է նաեւ դուք պայքարեք։ Այո, հասել է մինչեւ Բեռլին։ Այո, եւ հայնական մեծ պատերազմում, հարգելի բարեկամներ, հայազգը 60,000 մարտիկներով էր մասնակցում, եւ այդ 600,000 մարտիկների շարքերում իհարկե նաեւ տվեցին արժանի հետեւորդներ և այնպիսի մարդիկ, որոնք մինչև հիմա լեգենդներ են։ Մենք ունեցանք 4 մարշալներ, որոնցից էր Բաղրամյան, Մարշալ Բաղրամյան, իհարկե բոլորը մարշալներ էին, Մարշալ Բաղրամյան, Խամփերյանց, Բաբաջանյան եւ իհարկե Ծովակալ Իսակով, որը առաջին հայ ծովակալներից է, եւ
այն ժամանակվա համար, այսպես 600 000 մարտիկներից ունենալ 4 մարշալներ փոքր հայազգի համար, դա ինձ թվում է մեծ հատկանշական է, եւ 70 հայ մազատամարտիկներ պատկերավատրել են մարտական շքանշաններով 27 շարքային զինվոր, արգելի բարեկամներ, այդ ժամանակում այսպես դարձան Փարքի շքանշանակակիր, եւ 104 մարտ այսպես արժանացել են խորթային հերոսի կոչման։ Իսկ Նելսոն Ստեփանյանն էլ կրկնակի խորթային միության հերոս։ Այո, հարգելի հարուստադիտողներ, պատերազմի 160 մասնակից հայեր դարձել են գեներալներ, եւ առաջին հայորդին, որ հայրենական պատերազմում արժանացավ կարմիր դրոշի շքանշանի, օթաչու, փորձառու օթաչու Պատրիկ Գազազյանն էր, իսկ առաջին ռազմիկով արժանացավ ԽՍՀՄ հերոսի կոչման 38-րդ կործանիչ ավիագնդի օթաչու Լազար Չապչախովն էր։ Այնինչ արեց հայ ժողովուրդը հայրենական մեծ պատերազմի ժամանակ, համարվում էր 5 ներդրումներից մեկը ամբողջ միությունով մեկ, եւ մեր հարևան պետություններից ոչ մեկը այդպիսի ներդրում չուներ, միայն մենք ունեինք, սակայն այդ հաղթանակը նաեւ իր հետ բերեց 350 000 զոհ, որը մեր մասնակիցների ուղիղ կեսն է, կեսն էր կազմում աշխարհում, նրանց այսօր էլ հիշում եւ գնահատում են, եւ մենք յուրաքանչյուրս մեր պարտականությունն է, որ միշտ լինենք շնորհակալ եւ հիշենք նրանց այդ նվիրական գործը։ Այսօր ցավոք հայրենական մեծ պատերազմի վետերաններից շատ քչերն են, որ մեր կողքին են, այնպես որ նրանք ովքեր որ կան, մենք պետք է նրանց միշտ շնորհակալ եւ պարտական լինենք։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք ձեր տոնը, հարգելիներս, շնորհակալ ենք, որ ժամանակին այդպիսի քայլ եք կատարել։ Վերադարձել ենք տաղավար, մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ եւ կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, մենք ձեզ բոլորիդ կարոտել էինք շատ, հուսով ենք դուք նույնպես մեզ, չէ՞ Թաթուլ, կարոտել էիք։ Այո, հուսով։ Այո, մեր գործընկերուհի Գայանեն նույնպես կարոտել է ձեզ եւ հիմա այստեղ է, բարի լույս Գայանե։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ, քանի որ կրկին գտնվում եմ իմ շատ սիրելի տաղավարում եւ սիրով ողջունում եմ թե ձեզ, թե իմ սիրելի հեռուստադիտողներ։ Այո, եւ շնորհավորում ենք, չէ՞ բոլորին։ Շնորհավորում եմ ի սրտե բոլորիս եւ ցանկանում եմ հաղթանակներ, շնորհակալ եմ։ Եվ քանի որ այսպես հիմնականում այսօր հաղթանակած օր, հաղթանակած տոն, հաղթանակի օր, եւ ինչ նյութով ենք այսօր եկել բացենյակի տաղավար։ Հաղթանակած բացենյակի։ Այո։ Ինչ հաղթանակ, եթե ոչ առանց հաղթական երգի։ Ահա։ Հաղթանակի օր, այսպես է կոչվում երգը։ Մենք չգիտեմ ինչպես, բայց Լև Լեշինկոյի շատ հայտնի հաղթանակի օրը, Ձին Պաբեդի երգը։ Պաբեդի։ Լավ, ուրեմն այսօր կերկենք։ Կխոսենք դրա մասին եւ այդ երգի ստեղծման մասին, որը կարծում եմ շատ քչերին է հայտնի, երգի ստեղծումը։ 1975 թվականին մեծ հայրենականի պատվին պետք է երգիրը տոներ, այդ մեծ տոնը մեծ շուքով, եւ պետք է հայտարարեին երգի մրցույթ, որը կդառնար իհարկե հիթը եւ այսպես ասած հիմնը հայրենական պատերազմի հաղթանակի, այո, այդ օրվա։ Եվ այսպիսով Վլադիմիր Խարիտոնովը մոտենում է Դավիթ Տուխմանովին եւ առաջարկում է, որպեսզի երաժշտություն գրի իր բարերի տակ, եւ այսպիսով ստեղծեն մի շատ լավ երգ։ Դրանից առաջ իհարկե նրանք կրկին միմյանց հետ համագործակցել էին, սակայն սա եղավ հետագայում ավելի հետաքրքիր համագործակցություն, եւ նրանք ստեղծեցին մի քանի օրվա մեջ այդ երգը, սակայն երգը չընդունվեց ոչ մի ձևով։ Մենք իհարկե հիմա լսում ենք եւ ասում ենք հրաշալի երգ է, եւ ամբողջ թե Հայաստանի տարածքում եւ թե խորհրդային միության տարածքում իհարկե շատ մեծամասշտաբ լսարան է ունեցել, եւ կրկին հիմա նորից վայելում է, եւ առանց այդ երգի մենք կարծես թե չենք պատկերացնում հայրենական մեծ պատերազմի այդ օրը։ Սակայն չընդունվեց եւ պատճառաբանեցին, որ կոմպոզիտորը շատ երիտասարդ է եւ նա չի կարող երիտասարդ տարիքում այդպիսի երգ գրել, որը լայնամասշտաբ տարածում կունենա եւ ամբողջ երկրի համար կլինի։ Եվ դրա համար նրանք դա պատճառաբանելով չընդունեցին այդ երգը եւ գրեցին մեկ ուրիշին, ասեցին, որ նա է գրել այդ երգը։ Քանի որ նրա տարիքը համապատասխան էր։ Ոչ, իրականում այդպես չարեցին, որովհետեւ հենց պոետի կին երգեց Տատյանա Սաշկոն, որը եւ պոետ էր եւ նաեւ երգչուհի էր, սակայն ինչ արած չընդունվեց այդ
պատճառներով։ Իսկ երկրորդ պատճառը նրանք պատճառաբանեցին, որ բաս գիթարը օգտագործված, որ այն ժամանակ գործիքավորման ժամանակ չէր օգտագործվում։ Եվ ասացին, որ տանգոյի եւ ֆաքստրոտի ինչ որ ելևէջներ եւ երանգներ կային երգի մեջ, որը կրկին նույնպես չէր ընդունվում։ Անհամապատասխան երգեր։ Անհամապատասխան երգեր։ Սակայն 1975 թվականի հենց մայիսի 9-ի նախորդյակին այս երգը հնչում է, խորամանկորեն կարողանում է, այո, սակայն այլ երգ չի կատարմամբ եւ արխիվում, որքան որ ես գիտեմ, դրանք պահպանվել են եւ այդ օրը, քանի որ ուղիղ եթե է եղել, ոչ մեկ չի կարողացել բանասի եւ շատ մեծամասշտաբ հավանությունների ալիք է առաջացել հենց լսարանի կողմից եւ նամակներ են եկել ռադիո եւ հեռուստատեսություն։ Այսպիսով ասել են, որ մենք կրկին ուզում ենք լսել այդ երգը, սակայն կրկին չի ընդունվել, կրկին դեմ են եղել։ Սակայն նույն տարվա նոյեմբերին արդեն մի անգամ եւս Լև Լեշենկոն արդեն մեզ շատ հայտնի կատարում է այս երգը եւ վերջապես ընդունվում է եւ տարվա 75 տարվա երգը, այսպես կոչված այդ մրցույթում այս երգը հաղթում է։ Իսկ հաջորդ տարի 76 թվականին այնքան նամակներ են գալիս թե ռադիո, թե հեռուստատեսություն, որ կրկին հնչեցրեք այդ երգը, մենք շատ ենք ուզում այդ երգը լսել։ 76 թվականի երգի մրցույթում էլ է այն հաղթում։ Այո, հավերժ հաղթած երգ է, մի խոսքով, դժվարությամբ, բայց հավերժ հաղթած։ Եթե ինչ-որ մի բան պետք է հաղթի, ուրեմն պետք է հաղթի, ինչքան ուզում է թշնամին առաջ կանգնի։ Այո, շնորհակալություն, շատ հետաքրքիր նյութի համար, ինձ թվում է շատ էս է սա հետաքրքրում, որովհետև օրինակ ես չէի մտածել, ես մտածել էի, որ գրվել է դեի սրտե է գրվել եւ մի անգամից ընդունվել է, բայց չգիտեինք, որ այսքան տարապանքներ չափանակներ։ Եվ վերջապես հաղթանակ է դար։ Շնորհակալություն ենք հայտնում Գայանայք քեզ եւ շնորհակալություն եւ սիրելի հեռուստատիտողներ, քանի որ սա այն երգն է, կարելի է ասել բոլորիս կողմից սիրված երգը, մեր ռեժիսորը հենց այս երգն է այժմ ներկայացնելու։ Վերադարձել ենք տաղավար, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, բացենյակը բացել է հյուրասրահի իր դռները բոլորի առջեւ։ Այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերին՝ Երկրապահ Կամավորների Միության Վանաձորի տարածքային բաժանմունքի նախագահ Ռազմիկ Մադարյան եւ Նժդե Ջոկատի Ազատամարտի Երկրապահ Կամավորների Միության անդամ Անդրանիկ Շահնազարյան։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Պարքաս նորմալ։ Ահա։ Եվ սովորաբար ինչպես ենք սկսում առավոտները։ Նախավարժանքով, նախաճաշով, թորնիկիս հետ մի քիչ նախավարժանք եմ անում ու ասում առօրյա արդեն մեր խնդիրներին։ Ես նախաճաշ չեմ անում, թորնիկիս հետ մի քիչ զբաղվում եմ ու ասում առօրյա գործ։ Շնորհավորում ենք ձեզ մայիսի 9-ի կապակցությամբ, դա ձեր, մեր եւ մեր բոլորի տոնն է։ Ձերը հատկապես շնորհակալ ենք, որ այսօր մեր պետությունը մեզ մոտ է եւ դա ձեր շնորհիվ։ Շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Այո, եւ այսպես գնանք մի փոքր ավելի ձեր երիտասարդության, այսպես տարիները շատ վաղ անցյալ չեն գնում, նորից 90-ական թվականներ, ինչպես եղավ, որ արդեն զինվեցիք ռազմական գործին եւ ստանդնեցիք հայրենիքի պաշտպանի այսպես դերը։ Մինչեւ ձեր հարցին պատասխանելը, ես եմ շնորհավորում իմ ընկերների, մեր բոլոր ազատամարտիկների անունից, նաեւ այն տղաների, ովքեր որ հիմա գտնվում են սահմանում։ Շնորհավորում եմ մեր բոլորիս տոնի արթիվ երկրապահները, դա միայն զինվորները չեն, ովքեր զենքով են պայքարել, այն մարդիկ են, նրանք ովքեր իրենց մասնակցությունն են դրել, ինչով կարողացել են եւ ինչքանով որ կարողացել են, իհարկե հենց վերաբերվում է նրանց, ովքեր իրենց մասնակցությունը ունեցել են, ոչ թե դիտորդի դերում են եղել։ Շնորհավորում ենք այդ մեր բոլոր ազգաբնակչությանը, մեր զինվորներին այս փառահեղ տոնի արթիվ, ցանկանում ենք կրկին ու կրկին խաղաղություն մեր աշխարհին ուժ ու կորով եւ համբերանք ծնողներին, հարազատներին։ Այո։ Շնորհակալություն։ Դե երբ որ Արցախյան ազատագրման անկախության շարժումը սկսվեց,
մենք էլ ինչպես բոլոր մարդիկ ոգու եւ արյան կանչով ուզեցինք մեր մասնակցությունը դնենք այդ գործընթացին, անմասը չմնանք եւ չլինենք հանդիսատես կյանքում։ Ու ստացվեց այնպես, որ արեցինք այն, ինչ որ արել ենք եւ փորձում ենք նորից անենք, ինչ կարող ենք։ Այո։ Այո։ Եվ մի փոքր էլ խոսենք երկրապահ կամավորների միության մասին, հա, երբ է հիմնադրումը եղել հենց Վանաձորում։ Երբ որ ջոկատները կազմավորվեց եւ Երևանում արդեն Վազգեն Սարգսյանի եւ մյուս մեր ղեկավարների ոչով կազմավորվեց, դարձավ միություն, այդ ժամանակից էլ Վանաձորի տարածքային բաժանմունքը գործել է եւ գործում է մինչեւ հիմա։ Փորձում ենք մեր առաջ դրած խնդիրները, որ մենք մեր առջև ենք դրել եւ ստանձնել մեր ընկերների եւ մեր զինակից ընկերների ուժերով հասցնենք նպատակին։ Մեր նպատակներից գերագույնը այսօր զորավիկ լինենք մեր զոհված եւ վիրավոր ազատամարտիկ ընկերների ընտանիքներին, նաեւ այն տղաներին, ովքեր որ խնդիրներ ունեն, եւ ամենակարևորը մեր մատաղ սերնդին դաստիարակենք այդ նույն ոգով, որ մեզանից հետո փոխարինողներ ունենանք ու անարդյունք չի, իր պտուղները տալիս է։ Այսօր բանակում ունենք քաջ, արի, հզոր տղաներ, որոնք նվիրյալ ու արժանավոր հետնորդներն են մեր ընկերների, իրենց թափված արյան եւ իրենց տված կյանքի արժանի հետևորդներն են։ Մենք բազմիցս համոզվեցինք, դե անցած տարիների ընթացքում, երբ որ երկրապահ կամավորականները Մանվել Գրիգորյանի, զորավար Մանվել Գրիգորյանի գլխավորությամբ կազմակերպվում էր ուխտագնացություն տարբեր սահմանամերձ գոտիներ մեր մարտական ուղիով, մենք տեսնում էինք պատրաստվածությունը, զինվորների ոգին, կամքը, կորովը, եւ այս վերջի քարոռիա պատերազմը ցույց տվեց, որ տղաները իրոք ապացուցեցին, որ իրենք արժանի հետևորդներ են։ Դեռ մեզանից էլ լավ տիրապետում են զենքին, տեխնիկային ու իրենց քաջությամբ չեն զիջում։ Մեր մասնակցությունը լոկ եղել է այնքանով, որ մեր փորձն ենք փոխանակել ինչ որ ձևով տղաներին, որը իրենց մոտ փորձի պակաս կա, բնական է, եւ այն հատվածներում, որտեղ որ իրոք զինվորի քանակի կարիք կար, մենք լրացրել ենք։ Մեզ հետ միասին եղել է նաեւ Անդրանիկը, ուզում եմ մի փոքր էլ ներկայացնեմ Անդրանիկին։ Անդրանիկը եւ մեր լուսահոգի Գուրգենը, իր հայրը, երկուսով զինվորագրված էին Նժդեհ ջոկատում, եւ 92 թվականի այդ թեժ մարտերի ժամանակ Գուրգենը իր սխրանքով աչքի ընկավ, երբ ազերիները վիրավորել էին իրեն ու փորձել էին վիրավոր գերի վերցնեն, ինքը ձեռնառումը բացել եւ պայթեցրել էր ինքն իրեն, որպեսզի գերի չհանձնվի, իր հետ տանելով ազերիներին։ Ազերիները հետո մոտեցել էին արդեն իրենց ընկերների դիակները տանելու ու գնահատել եւ հարգել էին սխրանքը, զենքը դրել էին իր վրա եւ թողել գնացել առանց ավելորդությունների։ Անդրանիկը մինչև հիմա էլ իր մասնակցությունն ունի երկրապահ կամավորականների մեր կազմակերպությունում, այսօր էլ զենքը ձեռքին, մյուս տղաների հետ միասին սահմանամերձ գոտու մասնակցել է, իր որդին էլ որպես զինվորական ծառայող այսօր էլ գտնվում է դիրքերում, Մադաղիսի այդ թեժ մարտերի վայրերում, այնպես որ ժառանգական գործընթացը շարունակվում է, արյան մեջ գեներով շարունակվում է։ Ասեմ, մի դեպ հենց այսօր էլ Գուրգենից եմ։ Ահա, մենք միասին բոլորով շնորհավորում ենք հենց այս տարի։ Բոլորով շնորհավորում ենք Գուրգենին։
ծննդյան օրվա արթիվ եւ ես մեր փառայը հաղթանակի օրվա արթիվ միշտ էլ հիշել են։ Այո։ Այո։ Շուշվա Շուշվա ազատագրման գործողության համար ասեմ, մեր Վանաձորի ջոկատները անմասն չեն եղել Շուշին ազատագրելու ժամանակ, ուղղակի խնդիր էր դրված եւ այդ ամեն ինչը կազմակերպված ծրագրված էր բարձր հրամանատարության կողմից։ Մեր Վանաձորի ջոկատի տղաները տարբեր հատվածներում մարտական գործողություն իրականացնելով խափուսիկ գրոհային օպերացիաներ կազմակերպել, որպիսի հակառակորդի ուժերը կենտրոնացվեն մեր վրա, իրենք իրենց ուժերը կենտրոնացնեն եւ դրանով պարակտելով իրենց ռեզերվային զորքերի դասավորությունը, արդեն արդյունքում եղավ Շուշիի ազատագրումը։ Որպեսզի միանգամից մեծ կրակը դուք վերցել եք ձեզ վրա եւ որպեսզի նրանք հետագայում չկարողանան Շուշի հենց գլխավոր օպերացիայի ժամանակ կարողանան օգնության հասնել իրենց ընկերներին եւ դրանով արդեն հաջողության հասավ օպերացիան։ Սկզբից սկսել են մյուս ջոկատները տարբեր կողմերից խափող գործողություններով, նրանց ուժերը պարակտելով եւ կենտրոնական այդ իրենց ռեզերվային ուժերը ցրելով, արդեն սկսեց Շուշվա գործողությունը։ Լորեցիները անմասն չեն եղել եւ չեն նստել նայել։ Իսկ մոտավորապես կարող ենք մոտավոր թիվ հիշել, թե հենց մեր քաղաքից քանի ազատամարտիկ է եղել այդ ժամանակ։ Շուշվա գլամա։ Այո։ Չէ, այդ գործողությունների ժամանակ, որ Վանաձորից, Վանաձորում ինչքան ջոկատներ կային, բոլորն էլ մասնակցել են, ոչ մի ջոկատ քաղաքում նստած չի եղել, ես այդքան կարող եմ ասել։ Բոլոր գործողությունների ժամանակ, բոլոր տարածքներում, հատվածներում մեր Վանաձորի տղաները աչքի են ընկել եւ ասեմ, տոկոսային հարաբերությամբ, եթե ուրիշ քաղաքների հետ վերցնենք ժողովրդի բնակչության քանակով եւ ջոկատների քանակով, Վանաձորը ունեցել է 8-9 ջոկատ։ Ջոկատները կազմալուծվելուց հետո Վանաձորում կազմավորվել է 2 պայմանագրային գումարտակ եւ 1 դիվիզիոն այդ ջոկատների հենքի վրա, որը արդեն թիվ է խոսում։ Շատ լավ։ Եվ գիտենք, որ վերջերս եք վերադարձել հենց սահմանից, մարտական այսպես հերթափոխ նետեր ունեցել եւ դուք վերադարձել եք այ, եթե հիմա գնահատենք իրավիճակը սահմանում ինչպիսին է եւ ինչ կարծիք եք դուք այս քարոզիա պատերազմից հետո արդյոք պետք է կգնա բանակցային ոչով, թե ավելի շատ կլինի ռազմական ճանապարհով հարցելությունը։ Անդրանիկը ինձանից հետո է վերադարձել, ես Անդրանիկը մի երկու խոսք ասի։ Մի փոքր նաև խոսենք մեր զորքի բարոյահոգեբանական այսպես մարտական վիճակի մասին։ Զորքի երեխաները շատ կայուն, տղաներն շատ իրոք անկեղծ, մի ուրիշ են նրանք, չկա այդպես բան, երեխեք շատ հզոր են, ռազմիկը մի հատ լավ բան ասա, որ մեզանից է լավ մարտական պատրաստված են, պտողը ծարից հեռու չինք։ Իսկ ինչ մնաց կրակոսներին, կրակոսները միշտ եկան, ճիշտ այն ամսի 1-2-ի պես չեն կրակում, բայց միշտ եկան կրակոսներ, խփում են, նույնն էլ մենք ենք բանանում, պատասխանում։ Մենք ավելի դեպի խաղացնա տենչով ազգենք։ Եվ պաստորեն դուք վերադարձել եք, այնտեղ կան նաև ձեզ փոխարինողները։ Այո։ Փոխարինում են եւ հաջորդ անգամ երբ եք արդեն դուք կրկին գնալու։ Առաջ Աստված։ Ահա։ Օրը գաբարին հետ է նորից փոխարինող խումբա գնալու։ Տոսանքը չի լինի եւ պարզապես նրանք վերադառնան եւ ամեն ինչ ավելի լավ կլինի, բայց դա հուսանք։ Դե հուսանք, բայց պատրաստ լինենք ու մեր գործը կատարենք։ Հենց այս քարորիա պատերազմի ընթացքում մենք ամենաշատը որ ունեինք պարտանալու բան, դա հենց մեր կամավորներն էին, որ քանակը ուղղակի մեզ զարմացրեց, որ այդքան կամավորներ ինքնակամ գնացին եւ պատրաստ էին գնալ այդտեղ։ Դա ինձ զարմացրեց, նույնիսկ Ղարաբաղցուն զարմացրեց։ Դա մեր հիմնական, որոնք իրանք վաբշե չէին էլ սպասում, որ այդքան մարդիկ կհասնեին այնտեղ, բայց ամենաշատը զարմացրեց զինվորներին ու նրանց ուրախությամբ չափ անչափ ուրախ էին, որ մենք իրանց կողքին էինք։
Այո։ Բայց մենք գիտենք, բացի այն, որ դուք հենց ֆիզիկապես այսպես մարտական ոգին բարձրացնելու համար եւ ձեր փորձը փոխանակելու համար գնացիք սահման, նաեւ կազմակերպվեց օգնություն արդեն մթերքի տեսքով, այնտեղ բարենային ինչ-որ նաեւ օգնություն ցուցաբերվեց։ Դա եւս կազմակերպվեց հենց միության կողմից երկրապակամավորների, թե կային օգնողներ, կային մարդիկ, ովքեր ձեզ աջակցում էին։ Իհարկե ազգաբնակչությունը ինքը օգնեց, ավելի շատ անհատները մոտեցան եւ գիտեք ինչ, այն որ հարցրիք ինչ էր, ինչ կատարվեց մեր ժողովուրդը, ինչպես ոտքի կանգնեց, բացի այն որ մենք գիտենք մեր ազգի պոտենցիայի համար, մեր ազգի այդ էներգիան, ուժը չենք կասկածում, բայց այս քաղաքական ելևէջների մեջ շատերը չէին սպասում, որ մեր ազգի ժողովուրդը, մեր բնակչությունը սենց միանգամից միահամուր ձևով ոտքի կկանգնի, այսինքն մեր ազգի գենը ավելի հզոր գտնվեց, քան քաղաքական սոցիալական վիճակը, գիտակցականը, բնականը, բնազդը, գենը ավելի հզոր եղավ եւ մարդիկ միանգամից ինքնաբուխ բոլորը դեպի ճակատ, անկախ կուսակցությունից, պատկանելությունից, սոցիալական վիճակից, եւ միանգամից առաջնայինը սահման զինվորի կողքին, զինվորի հետ, երևի դրան չեր էլ սպասում ինքը ազերին, Օսմանն էլ դրան չեր սպասում, իրանց համար էլ էր անակնկալ, նրանք երևի մտածում էին, որ այդտեղ միանգամից կսկսի խառնաշփոթ, որոշ քաղաքական ուժեր իրենց ջաղաց ջուր լցնելու համար կկանգնեն կառավարության դեմ, կդարձնեն այստեղ Սիրիա ու իրենք իրենց սև գործը կանեն, բայց մեր ազգային գեն ավելի խոհեմ է եւ ուժեղ բոլոր ժամանակներում։ Ուղղակի ես կուզեի, որ մեր ժողովուրդը, մեր ղեկավարությունը ավելի խոհեմ լիներ եւ սրանից արդեն դաս քաղելով նաև հետևություններ աներ, այս միասնությունը շարունակվեր խաղաղ պայմաններում, ոչ թե մեր կյանքի օրացական պայմաններում։ Ինչ պետք է երկրաշարժ լինի մեր ազգի գլխին, պատերազմ լինի, որ հավաքվեն իրար գլուխ միահամուր։ Ժամանակին թակավորները, որ ունեցել են ծառաներ, ստրուկներ, ճորտեր, դրա հետ մեկտեղ իրենք հզոր ամրոցներ են շինել, հզոր բանակ են ստեղծել, որը պետք է լինի, որը պետք է պաշտպաներ այդ նույն ռամիկին, ստրուկին, ճորտին, եւ ինչու՞ չէ իրենց հարստությունը ունեցել են եւ արել են, պաշտպանել են։ Ես կուզեի, որ խաղաղ պայմաններում էլ մեր ամբողջ ազգաբնակչությունը մտածեր այդ գաղափարի շուրջը, որ խաղաղ պայմաններում պետք է մտածես վաղվա պատերազմի առաջ կառնելու համար։ Այո, շատ ճիշտ է։ Այո, դրվում է կոչ է հենց իրոք, հենց ազգաբնակչությունը եւ նաեւ մեր ղեկավար մարմիններին, որոնք այսօր հենց կանգնած են երկրում։ Մեկ հարցի եւս եւ մեր եթերաշան մտեցավ արդեն իրավարտին, սահմանին գտնվող զինվորին եւ ազատամարտիկին այս օրերին հատկապես ինչի կարիք ունեն նրանք։ Ես կոնկրետ չեմ կարող ասեմ նյութական, ռազմական, տեխնիկայի խնդիրների ինչի կարիք ունեն, բայց արդեն մենք արել ենք ու անում ենք այդ ամեն ինչը, որ զինվորի կողքին ենք, այսօր մանկապարտեզի երեխաները, առաջի դասարանի սովորող երեխաները, այ երեք մեզ մոտ բերել էին նամակներ ուսուցչուհին 24-րդ դպրոցի դասվարը, դասխիկը, առաջի դասարանի երեխաների, մի 30 նամակ էր բերել, բոլորը այդ երեխաների ձեռքով գրված, առաջի դասարանի երեխան տարերը արդեն սովորել, ավարտել է եւ իր առաջին նամակն է գրում զինվորին։ Ու տեսնեք ինչ խոսքեր են գրում, այդ նամակները զինվորին մեծ ուժ են տալիս, հույս են տալիս, եւ զինվորն էլ գիտի, որ ինքը պաշտպանում է այդ առաջի դասարանի եւ մանկապարտեզի երեխային, բացի իր ծնողն ու իր հարազատները, եւ զգում է ինքը մեր ժողովրդի երախտիկի խոսքը։ Այո, մի հատ քաղցր բլիթ, մի հատ կոնֆետ եւ մեջը նամակը, դա ասում է, որ այն փոքր երեխան իր ամենակաղցրը սիրած նվիրում է զինվորին։ Ամեն մարդ, հասուն մարդ, չափահաս մարդ այդ երեխու չափ կամեցողություն ունենա դեպի ազգը, դեպի ընտանուրը, դեպի հայրենին։
Շնորհակալություն ենք հայտնում ձեզ եւս մեկ անգամ շնորհավորում ենք եւ ձեզ եւ մեզ եւ մեր ամբողջ հայազգին եւ եթերաժամ մտնում է իր ավարտին ձեր խոսքը մեր հեռուստադիտողին Խաղաղություն մաղթենք մեր ազգին, մեր ժողովրդին, բայց միշտ պատրաստ լինենք պատերազմին։ Այո։ Մասիս ունենք գերված, մուշ ու սասուն ունենք, մի մոռացեք։ Շնորհակալություն։ Իսկ դուք։ Ինձ ես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եղես մեկ անգամ, իսկ մենք շարժվենք առաջ, հարգել հեռուստատեսողներ, երաշտական տեսողակ, որից հետո նորից կլինենք բացինակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Բարև սարգելի հեռուստադիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ։ Իհարկե, այսօր տոնական է օրը եւ մենք տոնականորեն շնորհավորում ենք բոլորին մայիսի 9-ի հետ կապված, որովհետեւ մեր հայազգիս համար դա կրկնակի տոն է եւ տոնը կրկնակի է դառնում արդեն ոչ վաղանցյալում ունեցած եւս մեկ հաղթանակի Շուշիի ազատագրման այսպես հետ կապված եւ մինչ մայիսի 9-ը բոլոր աշխարհում այն մարդիկ, ովքեր նշում են այն պետությունները, որոնք նշում են հայրենական մեծ պատերազմը եւ մայիսի 9-ը նշում են որպես հաղթանակի օր, հայկական օրացույցում եւս մեկ հաղթանակ հենց միացավ մայիսի 9-ին, որը կապված էր իհարկե արդեն ինչպես նշեցինք Շուշիի ազատագրման հետ, եւ մայիսի 9-ի լույս առավոտին արդեն հայ ջոկատայինները մտեցան Շուշիի պարիսպներին եւ առաջ գնալով հաղթեցին եւ գրավեցին Շուշին։ Դե իհարկե ես այսպես ասում եմ, կարծես թե 2 րոպեվա ընթացքում էլ եղել այդ ամեծ օպերացիայը, որն է կոչվում էր Հարսանիքի լեռներում, այն օպերացիան, որը գլխավորում էր լեգենդար կոմանդոսը, որը մինչեւ հիմա կա եւ շնորհավորում ենք եւս մեկ անգամ հենց նրան այս տոնը, այս բեկրանքը մեզ ապահովելու համար։ Ահա, եւ հեղինակը հենց ինքն էր եւ ղեկավարում էր եւ հեղինակը կոմանդոսն էր այդ ազատագրման, եւ ինչու այդ օպերացիան կոչվեց Հարսանիք լեռներում, հետեւյալն էր. այդ ժամանակ պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանը անիրագործելի էր համարում կոմանդոսի եւ Սամվել Բաբայանի ներկայացրած Շուշիի ազատագրման այդ օպերացիան, եւ նա կարծում էր, որ դրա համար դեռ վաղ է այդպիսի օպերացիա իրականացնելը, եւ կոմանդոսը ինքը խոստացել էր, որ եթե այդ օպերացիան իրականացվի եւ հաղթանակ տարվի, հենց լեռներում կկազմակերպեն Վազգեն Սարգսյանի հարսանիքը։ Այդտեղից է գալիս Հարսանիք լեռներում օպերացիա անվանումը։ Ազատագրման գործողություններն իրականացվել են 4 ուղություններով միաժամանակի հարձակումներով։ Մայիսի 8-ի գիշերը ժամը 2:30-ին Քիրսի ռազմական դիրքերը գրավելուց հետո, երբ որ հայկական ուժերը շարժվեցին դեպի Լաչին Շուշի ճանապարհը հսկողության տակ վերցնելուց, դրանից հետո հայկական զորքերը անմիջապես կարողացան գրավել Շուշին եւ մայիսյան հերթական լուսաբանության բացի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու ավերված գմբեթին արդեն ծածանվում էր հայկական երագույնը, այն նորանկախ Հայաստանի պատմության ամենափառավոր էջերից է։ Եվս մեկ անգամ շնորհավոր հարգելիներս մայիսի 9 Շուշիի ազատագրումը, դա այն էջերից է մեր պատմության, որ մենք հավվետ պետք է հիշենք եւ նա մեզ համար շատ դռներ է բացել։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը, իսկ դուք սիրելիներս մնացեք Ֆորտունա Մարզայինի եթերում, քանի որ հաղթանակի հետ կապված թեմաները դեռ արժեվում են։ Բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք ինչպես որ խոստացել ենք, նորից վերադառնում ենք մեր մայիսյան հաղթանակներին եւ մայիսի 9-ին հետ կապված շնորհավորում ենք բոլոր նրանց, ովքեր հենց հիմա դիտում են մեզ, եւ իհարկե մեր հայ ժողովրդին ենք շնորհավորում ազատության, այսպես կարելի ասել, հաղթանակի տոնի հետ կապված, եւ մի փոքր այսպես ավելի մանրամասը ներկայացնենք, թե ինչպես եղավ, ինչ վաշտեր ու գլխավորությամբ մենք կարողացանք վերագրավել, կարելի ասել, Շուշին եւ մեր հայկական դրոշը ծածանել հենց այնտեղ, եւ Շուշի ազատագրման գործողության հեղինակը, ինչպես արդեն նշեցինք, մեր առաջիկա այսպես էջերում ասեցինք, որ դա հենց Արկադի Տեր Թաթևոսյանն էր, որը կազմված որն ուներ իր այսպես ենթակայության տակ 3800 հոգուց բաղկացած ջոկատ, եւ գործողությունները իրականացնելու համար նրանք բաժանվեցին 5 խմբերի, եւ կազմված էին 615-ական
Մարտիկներից գործողությունները սկսվեց մայիսի 8-ին, այսպես լույս 9-ի, այսպես առավոտ 2:30-ին շուշիությամբ սկսվեցին հրետանային, այսպես պատրաստությունները, որից հետո սկսվեց գրողը քաղաքի վրա։ Գնդակոծվեցին եւ իհարկե գրողը արդեն գնաց եւ գնդապետ Արկադի Կարապետյանի գումարտակը 400 այսպես զինվորներից բաղկացած սկսեց հարձակումը Շուշո գյուղի կողմից, իսկ հյուսիս արևելյան կողմից գրողեց Աշոտ Ղուլյանի առաջին վաշտը, արևելքից հարձակումը սկսեց դուշման Վարդանի Վաշտը, որն արդեն մոտեցել էր, ավելի շատ էր մոտեցել հենց պալիստներին, եւ արևելքից հարձակումը սկսեց, արդեն ասացինք, եւ աղբանական այսպես գումարտակ էր ձևավորվել Նվեր Չախոյանի Վաշտը եւ Ժիրայր Սիֆիլյանի Վաշտը, որը նրանք նույնպես իրենց գումարտակներով արդեն մոտեցել են։ Իսկ արդեն գնդապետ Սերյան Օհանյանի Վաշտն էլ 400 հոգուց այսպես բաղկացած մարտիկներից, առաջին ջոկատը գնդապետ Սերյան Օհանյանի գլխավորությամբ արդեն նրանք սկսեցին գravel մոտակա գյուղերը, որոնցից էին Քուսարը, Բաշիկհետը, Ջավադիլը եւ 17 այլ գյուղեր եւ մոտեցան Շուշին։ Այո, Թաթուլը նշեց այն մարդկանց անունները, ջոկատների գլխավորողների անունները, որոնց մենք շնորհակալ ենք, քանի որ նրանք կատարել են այդ նվիրական աշխատանքը, եւ այսպես շարունակում ենք այդ անունների ցանկը, որոնք որ մենք պետք է միշտ հիշենք։ Արթուր Արաքելյանի 100 հոգանոց ջոկատն ազատագրեց Ստորին Զարիսլոն, իսկ Ալբերտ Ալավերտյանի ջոկատը Վերին Զարիսլոն։ Արդեն առավոտյան նրանց միացավ Վալերի Չչյանի գումարտակը, հենց այդ գումարտակի 4-րդ Վաշտին Բախտ վիճակվեց առաջինը մտնել քաղաք։ Շուշիի ազատագրումը տևել է մոտավորապես 26 ժամ եւ միայն առավոտյան 4:30-ին կարողացան հայտարարել, որ վերջապես Շուշին մերն է, եւ այդ ժամանակ կոմանդոսը Տեր Թադևոսյանը այդ ամեն ինչը ասելուց հետո, որ վերջացավ, արդեն ոչ մի հակառակորդ չկա քաղաքում, քաղաքը մերն է, անմիջապես նա քուն է մտել, եւ այժմ ես կներկայացնեմ հենց կոմանդոսի խոսքերը։ Ես շատ կուզեի ուրախանալ իմ զինվորների հետ, բայց ցավոք սրտի օրգանիզմս չէր դիմանում, ես միայն երեկոյան գիտակցեցի, ինչ է նշանակում գravel Շուշին։ Մենք պարտվելու իրավունք չունեինք, մենք պետք է հաղթայինք, դա մեր քաղաքն էր, որտեղ ամեն քարը, ամեն ճանապարհը մեզ համար հարազատ էր, ինչը ոչ պակաս կարևոր է, ժուպիտը դեմքին պատմում էր կոմանդոսը։ Շնորհավորում ենք հարգելիներս մայիսի 9-ի հաղթանակների կապակցությամբ, Շուշին մերն է, եւ այն ժամանակվա արյունը, որը ворթափվել է Շուշիի համար, մենք պետք է պատվով պահենք եւ ոչ մի դեպքում չկորցնենք։ Շարժվեք առաջ, տեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո իհարկե նորից կլինենք բացենյակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, մեր այսօրվա եթերաժամի վերջին վայրում են գտնվում հարգելիներս, եւ ձեզ ներկայացրեցին նախկինում մեր ռազմական հաղթանակների մասին, բայց մենք բոլորս էլ գիտենք, որ բացի ռազմական հաղթանակներից մեծ պետք են նաեւ այլ հաղթանակներ։ Հիմա Հայաստանին ամենից առաջ խաղաղություն է հարկավոր եւ խաղաղության մեջ նվաճված հաղթանակներ, եւ պետք է այդ հաղթանակները մենք ընկալենք ոչ միայն ռազմական հաղթանակներ, այլ նաեւ հաղթանակ սպորտում, հաղթանակ արվեստում եւ գիտելիքում։ Մեր Հայաստանին այժմ պետք են հատկապես այսպիսի հաղթանակներ, եւ մեր յուրաքանչյուրի արված լավ գործը, մեր լավ վերաբերմունքն է նաեւ մեր Հայաստանին, եւ լավ ընտանիք կազմելով, խելացի զավակ լինելով մենք օգնում ենք նաեւ մեր Հայաստանին։ Այնպես որ հարգելիներս, մենք պետք է փորձենք յուրաքանչյուրս ինչ որ մի փոքրիկ բան անել հենց մեր երկրի համար, մեր Հայաստանի համար, եւ անփոխարինելի է այդ արարքը, քանի որ յուրաքանչյուրս եթե անենք ինչ որ լավ քայլ մեր պետության համար, դա կլինի շատ մեծ, այնուհետև այսինքն կգումարվի այդ բոլոր լավ եւ փոքրիկ քայլերը, եւ մեր պետությունը կլինի հաղթանակած Հայաստան։ Այո, ոչ միայն նոր հասական պահին պետք է միավորվել եւ դառնալ մեր բրոց, ինձ թվում է, ել ավելի դա պետք է լինի ամենօրյա այսպես գործողություն, որպեսի թշնամին երբեք չկասկածի եւ այսպես երկ մտանկի առաջ չկանգնի, այ կարող եմ հարցակվել հիմա Հայաստանի վրա, թե չեմ կարող հարցակվել, եւ այսօր բոլորիս տոնն է, հարգելի բարեկամներ, բոլորիս տոնն է միանշանակ, եւ տոնն է այն մարդկանց, ովքեր մեր պապիկների, հայրերի, ովքեր իրենց արյան գնով իսկ կարողացան պահպանել եւ մեզ նվիրել անկախ հայրենիք, անկախ Հայաստան հաղթանակած հայրենիք, եւ իհարկե տոնն է բոլոր այն զինվորների, ովքեր այսօր կանգնած են սահմանին, ովքեր ամենօրյա իրենց աշխատանքով անկուն գիշերներով անառիկ են պահում հայկական սահմանները, եւ իհարկե տոնն է բոլոր այն փոքրիկների համար, ովքեր նկարում են վաղվա Հայաստանը, փոքրիկ այսպես նկարների մեջ նկարում են այն լուսավոր Հայաստանը, որը դեռ վաղն է գալու, եւ մենք պետք է դեռ ավելին երկար լինենք պատմության դարերում, ինչպես որ եկել ենք։ Այո։ Եվ այսօր մենք կարող ենք լինել, ինձ թվում է, հպարտ, այո։ Այո, իհարկե։
Հպարտ գլուխներս բարձր եւ ասել. Հավասար զգաստ, հավասարությունը դեպի հաղթանակած եւ հաղթանակող Հայաստան։ Հայաստան։